Դավիթյանց լաբորատորիաներից ցած Արցախում իր մասին բարձրաձայնում է նաև նման գիտաժողովների կազմակերպումը։ Արցախի մասնագետներին լաբորատոր հետազոտությունների նորույթներին ծանոթացնելը գործելակերպ է դարձել։ Ստեփանակերտում կազմակերպված գիտաժողովին հրավիրված էր նաև Ավստրիայում աշխատող գինեկոլոգիական բջջաբան Հայկ Մելքումյանը։ Նա անդրադարձավ պահպետազոտության չափորոշիչներին, ներկայացրեց եվրոպական փորձը։ Հայաստանում արգանդավզիկի քաղցկեղը ընդհանրապես նորրուսկային հիվանդությունների կառուցվածքում գրավում է երկրորդ տեղը։ Մեզ մոտ Ավստրիայում դա բացառիկ երևույթ է, այսինքն այնտեղ արգանդավզիկի քաղցկեղից չեն մահանում։ Ուրեմն, ինչպես է պայքարը տեղի ունեցել, հիմնականում սա կատարվել է արգանդավզիկի բջջաբանական հետազոտությամբ, այնտեղ կանայք անցնում են բջջաբանական հետազոտությամբ ռեգուլյար, տարին մեկ անգամ, ինչը շատ կարևոր է, և դեռևս նախաքաղցկեղային փուլերում հայտնաբերվում է քաղցկեղը և հաղթահարվում է։ Իմունոհիստոքիմիական հետազոտության մեթոդը կիրառվում է կրծքագեղձի քաղցկեղի դեպքում, թեմային անդրադարձել է Աննա Խաչպանյանը, պոլիմեզային շղթայական ռեակտիվ հետազոտությունների փորձն էլ Գևորգ Մարտիրոսյանն է ներկայացրել, երկու բանախոսներն էլ Դավիթյանց լաբորատորիաներից են, ցանցը նաև Ստեփանակերտում մասնաճյուղ ունի։ Մեր հիմնական մոտեցումը դա զարգացումն է, դա տեղային զարգացումն է, դա ոչ թե օգնությունն է, այսպես ասած, դա ոչ թե բարեգործությունն է, այլ տեղային զարգացումը։ Այս կարճ ամիսների ընթացքում մենք ունենք, այո, շատ կտրուկ, շատ լավ և ոգևորող, մոտիվացնող զարգացում բժիշկների կողմից, որովհետև Դավիթյանց լաբորատորիաների շնորհիվ նրանք ստացան մի զենք, մի մեջք, որով արդեն իրենք կարողանում են կատարել թե այս մանիպուլյացիան, թե այս բարձրացնելով արդեն տեղային առողջապահության և հանձինս բժշկության մակարդակը և սպասարկման ծավալները ավելի շատանում են։ Գիտաժողովի կազմակերպիչներից Էմպաթիա կենտրոնը Արցախում ներկայացնում է Դավիթյանց լաբորատորիաների ցանցը։ Հոկտեմբերի 25-ից նոյեմբերի 2-ը կենտրոնը կազմակերպում է անվճար ՊԱՊ հետազոտություն։ Դա ՊԱՊ քսուկի անվճար հետազոտությունը ուղված կնոջ մոտ արգանդի վզիկի քաղցկեղի վաղ հայտնաբերմանը։ Ցանկացած կին կարող է դիմել մեր կենտրոն այս շաբաթվա ընթացքում և անվճար ստանա այդ հետազոտությունը։ Ի դեպ, դա շատ արդիական է այսօր, որովհետև նպաստում են նրան, որ հետագայում մենք կարողանում ենք վաղ հայտնաբերել ցանկացած խնդիր կնոջ առողջության հետ կապված կոնկրետ այդ մասով, և բնականաբար կարող ենք վաղ հայտնաբերումը նաև նպաստում են նրան, որ կարող ենք վաղ բուժում և պրոֆիլակտիկ աշխատանք տանել։ Նման բարեգործական ակցիաները շարունակական են լինելու։ Քաղցկեղի վաղ հայտնաբերման կարևորության գիտակցությամբ են գնում այդ քայլին։ Անկախ սոցիալական վիճակից կինն առողջ լինելու իրավունք ունի։ Մարինե Մկրչյան, Հայկ Բաբայան, օր։